Հայտնի ռեփեր Սուպեր Սաքոն բաժանվել է նշանածից, այս մասին գրում է showbiz.am-ը։ Նրանց հաղորդել են մոտ աղբյուրները։ Սուպեր Սաքոն և Գոհարը նշանվել էին այս տարվա սեպտեմբերին, նրանք սոցցանցերի իրենց էջերում լուսանկարներ էին տեղադրել և սիրո խոստովանություն արել։ Նշենք նաև, որ երգիչն Instagram իրեջից հեռացրել է Գոհարի հետ համատեղ արված լուսանկարներն ու տեսանյութերը։ Հավելենք, որ Սուպեր Սաքոն և նրա կինը Օրժենը երկար տարիների համատեղ կյանքից հետո վերջերս բաժանվել են։ Զույգն ունի 2 երեխա։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։